Տեսեք, ներքաղաքական դաշտում Սերժ Սարգսյանի ասուլիսը ես ոչինչ չէի սպասում, հիմա էլ չեմ, քանի որ գիտեի թեման, ոչ թե նրա համար, որ դա Սերժ Սարգսյանն է, այլ որ դա թեման ապրիլյան պատերազմն էր, որի հետ կապված անձամբ ես երբևիցե որևիցե պրոբլեմ չեմ ունեցել այդ ժամանակվա իշխանությունների, այսինքն Սերժ Սարգսյանի հետ. Այստեղ ես կարծում եմ խնդիր չկար, առավել ևս, որ այս իշխանությունները ևս ազգային ժողովի մակարդակով ստեղծեցին հանձնաժողով, որը ասեց, որ կարծեք թե որևիցե պրոբլեմ չի եղել այնտեղ, ինչին մեծ հաճույքով բնականաբար արձագանքեց Սերժ Սարգսյանը իր երեկվա ասուլիսում։ Ինձ հետաքրքիր են Սերժ Սարգսյանի հետ կապված այլ հարցեր, որը նա խոստացավ հաջորդ ասուլիսների ժամանակ խոսել, չգիտեմ խոսի թե չէ, բայց ապրիլյան պատերազմով ես, ասում եմ, 4 տարի առաջ էլ չեմ ունեցել խնդիր, այսօր էլ չունեմ, դրա համար ես այդտեղ խոսելու ոչինչ չունեմ։ Ինչ կապված է ներքաղաքական զարգացումներին, ներքաղաքական զարգացումներում բնականաբար ձևավորվում են ընդդիմադիր բևեռներ, որոնք այս կամ այն կերպ արդեն զգացնել են տալիս, և ես կարծում եմ, որ օրինակ Սերժ Սարգսյանը ամենավտանգավոր բևեռը չի Նիկոլ Փաշինյանի իշխանության համար, որովհետև կարծեք թե իշխանությունը իր տրամադրությունները արտահայտում է գործողություններով։ Տեսեք, Սերժ Սարգսյանի ասուլիսի նկատմամբ որևիցե տենց մեծ ինչ-որ արձագանք չեղավ, այդ թվում նաև պրոիշխանական մեդիաների կողմից, բլոգերների կողմից, ներկայացուցիչների կողմից, կարծեք թե շատ ցենս հանգիստ անցավ։ Ի տարբերություն օրինակ Վանեցյանի Ղարաբաղ գնալուն, ես կարծում եմ, որ այսօր կարծեք թե Նիկոլ Փաշինյանը ամենաշատը ռեակցիա է տալի հենց Արթուր Վանեցյանի գործողություններին, որտեղ ընդհանրապես մի քանի օր առաջ ինչ-որ գործեր էին փորձում հարուսեն, թե իբր ինչ-որ 50 տարեկան մարդ է ընդունել աշխատանքի, որը խախտում է, հետո տեսան չի ստացվում, ինչ-որ հետո ինչ-որ զենքի գործով է, հետո դա էլ չստացվեց, հետո Արցախի նախագահի մամլոխոսնակի հայտարարությունը, դա իհարկե հայտարարություն է, որովհետև ես չեմ հավատում, որ որևէ իրեն հարգող քաղաքական գործիչ կանի նման արտահայտություն, ինչը արել էր Արցախի նախագահի մամլոխոսնակը, փաստացի Արցախի նախագահի անունից, պետք չէր այդպես, որովհետև նույն Բակո Սահակյանը, տեսեք, ինչին այդքան, ինչի էր ընդունելի Բակո Սահակյանը բոլորի համար, իդեպ այդ թվում այս իշխանությունների համար, որովհետև եթե չգիտեն, կարող եմ բացել գաղտնիքներ, մարտի 1-ից հետո 2008 թվականի շատ ընդդիմադիրներ Հայաստանից փախել են հենց Արցախ, բնականաբար Բակո Սահակյանը դրա մասին իմացել է, և որևիցե էլ չեմ ասում պաշտոնական ընդունելությունը բոլոր այն ժամանակվա բոլոր ընդդիմադիր ուժերին, երբևիցե նման արտահայտություն, որ ասենք, ինչ-որ մեկը չի կիսում Ռոբերտ Քոչայանի կամ Սերժ Սարգսյանի քաղաքական գիծը, դրա համար նա, ես նրան չեմ ընդունում, ես նրան չեմ հանդիպի Արցախում, նման բան, ասենք, չէր կարող անցնել այդ մարդու մտքով, և ընդհանրապես իրեն հարգող քաղաքական յուրաքանչյուր գործչի մտքով չի կարող անցնել, որովհետև ինչ է նշանակում չի կիսում, իհարկե, եթե ընդդիմադիրը չի կիսելու, ինչ է նշանակում չի կիսում, այսինքն յուրաքանչյուր ընդդիմադիր ուժ չի կիսում իշխանության գիծը, և սա ոնց ասեմ, որ շատ կոպիտ չհնչի, բայց այնուամենայնիվ բնութագրեմ, մանկապարտեզի տեքստ է, և չեմ կարծում, որ այսպես պետք է հենց սկզբից սկսի իր քաղաքական, այսպես ասած, պիկին հասած արդեն գործունեությունը Արայիկ Հարությունյանը, պարզապես
մանկական սխալ է, հա, այն որ ձեցքի մատ է ղալ ինքը, այսպես ասած, շախմատի տերմինոլոգիայով եթե ասենք։ Չեն անում այդպիսի բան, իսկ ես կարծում եմ, որ այնուամենայնիվ սա պետք է նաև դաս լինի այն մարդկանց համար, այդ թվում նաև մեր իշխանությունների երիտասարդներից շատերի, որ լինել պատգամավոր կամ ինչ-որ կուսակցության անդամ դեռ չի նշանակում, որ դու քաղաքական գործիչ ես, առավել ևս չի նշանակում, որ դու պետական գործիչ ես։ Չեն կարողանում դառնալ քաղաքական և պետական գործիչ մեր այսօրվա քաղաքական դաշտում գործող, դա վերաբերվում է նաև ընդդիմադիրներին, ոչ միայն իշխանություններին, չեն կարողանում, չեն ուզում, շատ արագ են գայթակղվում տարբեր բաներով, հա, մեկը փառքով, մեկը չգիտեմ միգուցե մեքենայով, որը տրամադրում են, մեկ այն բասկաթոռով, որը նստած է, որ դրված է սեղանի շուրջ իր կաբինետի, չգիտեմ, չեմ կարող ասել, բայց շատ արագ են գայթակղվում և կտրվում իրականությունից, այդ թվում նաև չհասկանալով, թե ինչ պետք է խոսել հանրային հարթակներում հանրության հետ, ինչը կարելի է և ինչը չի կարելի, սա է խնդիրը այսօրվա մեր քաղաքական դաշտում։